Հուլիսի 1-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները իրացնելով օպերատիվ տեղեկությունները Անդրանիկի 85 շենքի մոտից ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու և փոխադրելու կասկածանքով գլխավոր վարչություն բերման ենթարկեցին 1988-ին ծնված Երևանի բնակիչ Միքայել Ղարյանին ու նրա հորը 1965-ին ծնված Արմեն Ղարյանին։ Միքայել Ղարյանի ձեռքի ծանրոցներից հայտնաբերվեցին շամպունի տարաներ, պոլիեթիլենային տոպրակով փաթեթավորված յուրահատուկ հոտով մանրացված ու չորացված դեղնականաչավուն զանգվածներով, հայտնաբերվածն ուղարկվեց դատաքիմիական փորձաքննության։ Փորձագետի եզրակացության համաձայն խոշոր չափի մարիխուանա էր։ Հարուցվել է քրեական գործ, կատարվում է քննություն։ Ոստիկանության Մալացիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1980 թվականին ծնված Հայկ Թորչյանը, որը հունիսի 27-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Հայկ Թորչյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Մալացիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 011 39 97 74 094 41 01 32 102 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Թալինի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1988 թվականին ծնված Հրանուշ Ստեփանյանը, որը հուլիսի 3-ին ժամը 5-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Թալինի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Եղադիր գյուղի բնակիչ 1947 թվականին ծնված Էդիկ Գզողյանը։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 5906 14 0222 222 02 հեռախոսահամարներով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 1-ից 4-ը հանրապետությունում արձանագրվել է սպանության և ավազակային հարձակման մեկական դեպք, որոնք բացահայտվել են։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 49 դեպքից բացահայտվել է 39, բացահայտվել է գողության 15, խարդախության 6, կողոպուտի յուրացման և խուլիգանության մեկական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 29 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 39-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Հունիսի 27-ից հուլիսի 3-ը Երևանում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքի տեղափոխվել 87 տրանսպորտային միջոց, որոնցից մեկը վերասարքավորված է եղել բարձր ձայնով երթևեկելու համար, 58 տրանսպորտային միջոցի վարորդներ մեքենան վարել են ոչ թափ վիճակում, իսկ 27 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել առանց համապատասխան փաստաթղթերի երթևեկելու և այլ խախտումների համար։ Քրիստոսի պայծառակերպության վարդավարի տոնի կապակցությամբ, ինչպես սպասվում էր, դեպի հանգստյան գոտիներ քաղաքացիների և երթևեկության աճ գրանցվեց։ Հենց այս կապակցությամբ ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության, Սևանի բաժնի և ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները Սևանալճում, Ափամերձ հատվածներում և Երևան-Սևան ու Սևանալճին հարակից ճանապարհահատվածներում անցան ուժեղացված ծառայության։ Հուլիսի 2-ին Սևանի թերակղզում շարային ստուգատեսին ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության պետ ոստիկանության գնդապետ Արսեն Ադամյանը ոստիկաններին հրահանգեց սկսել ուժեղացված ծառայություն, պահանջեց լինել զգոն և ուշադիր, ապահովել հասարակական կարգն ու քաղաքացիների անվտանգությունը, իսկ եթե լինեն կարգազանցներ, խստագույնս պատժել։ Շարային ստուգատեսին ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի հրամանատար Արամ Գալստյանը կարգադրեց ապահովել երթևեկության մասնակիցների անվտանգությունը, հայտնաբերել ոչ թափ վիճակում գտնվող վարորդներին, տրանսպորտային միջոցները տեղափոխել պահպանվող հատուկ տարածք։ Ոստիկանները պարեկային ծառայություն էին իրականացնում Սևանալճում, Ափամերձ հատվածներում, հանգստյան գոտիներում, ճանապարհային ոստիկանները ճանապարհահատվածներում։ Ճանապարհային ոստիկանության աշխատակիցների կողմից հայտնաբերվեց 26 վարորդ, որոնք մեքենան վարում էին ոչ թափ վիճակում։
Երևանում, երկու վարորդ գերազանցել էին արագությունը, ընդ որում նրանցից մեկը տուգանվեց 500 000 դրամի չափով, քանի որ երթևեկել էր 180 կիլոմետր ժամ արագությամբ։ Ոստիկանության Գարքունիքի մարզային վարչության Սևանի բաժնի և ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների իրականացրած ուժեղացված ծառայության շնորհիվ վարդավարի օրը լուրջ միջադեպեր չարձանագրվեցին։